Թանգարանները եւ մշակութային լանդշաֆտները խորագրի ներքո այս շաբաթ անցկացվեց արդեն ավանդական դարձած թանգարանային գիշերը։ Այս միջոցառումը տարեստարի ընդլայնում է թանգարանների շրջանակը, ցանկահամալրվում է նոր թանգարաններով, մասնավորապես այս տարի միջոցառմանը մասնակցելու են Հայաստանում գործող 112 թանգարան արդեն, եւ իսկ թե ինչ է սա ենթադրում, այսինքն թանգարաններն ու մշակութային լանդշաֆտները այս խորագիրը, եւ ընդհանրապես մեր թանգարանները այսօր ինչ խնդիրներ ունեն, այդ խնդիրները արդյոք որոշ չափով գոնե լուծվում են այս թանգարանային գիշերների եւ այցելությունների ընթացքում, այս եւ հարակից այլ հարցերի մասին թեմայի տաղավարում զրուցելու ենք Հովհաննես Շահրամյանի համազորթական ստեղծագործության կենտրոնի գիտաշխատող ազգագրագետ Տաթևիկ Մուրադյանի հետ։ Բարև ձեզ, Տաթևիկ, ուրախ եմ, որ հյուրընկալվել եք մեր տաղավարում, ակնկալում եմ հետաքրքիր զրույց։ Ինչ է ենթադրում թանգարանային գիշերվա այս տարվա խորհուրդը թանգարանների եւ մշակութային լանդշաֆտները։ Ըստ էության, Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը ընտրել է այս խորագիրը նկատի ունենալով հանրապետության տարբեր թանգարանների, որտեղ մենք ունենք բակային գեղեցիկ տարածքներ, եւ այս խորագրի ներքո փորձել են այս տարվա ծրագրի շրջանակներում ներառել նաեւ մեր թանգարանների բակային տարածքը, դրանք արդյունավետ օգտագործելու համար, եւ շատ թանգարաններ իրապես շատ մեծ շեշտադրում ունեն այդ տարածքի նկատմամբ, որովհետեւ հենց նույն տարածքներում կազմակերպվում են ինտերակտիվ դասընթացներ դպրոցահասակ երեխաների համար, այսինքն մի տարածք է, որը գրավիչ է դառնում այս օրերի ընթացքում, եւ փաստորեն այդ տարածքները շատ կարեւոր են եւ կարեւոր մաս են հանդիսանում թանգարանների, եւ շատ ուրախալի է, ողջունելի է, որ այս տարի նաեւ հատուկ շեշտադրում կա նաեւ այդ տարածքը օգտագործելու համար, եւ ես գիտեմ, տեղեկացված եմ, որ շատ թանգարաններ իսկապես բավականին հետարքիր եւ գրավիչ նախաձեռնություններ ունեն։ Գործառույթները կարծես թանգարանների ընդլայնվում են, այսինքն թանգարանները որոշ չափով պատասխանատվություն են ունենում արդեն այդ շրջակա միջավայրի համար, եւ թանգարանը արդեն դիտվում է ոչ թե կոնկրետ ցուցասրահը կամ կոնկրետ նույնիսկ նմուշները, այլ նաեւ ամբողջ համալիր է։ Սպես ցավոք ձեր թանգարանը այդպիսի հնարավորությունից զրկված է, որովհետեւ բակ կամ այգիչ ունի, բայց նաեւ ես գիտեմ, որ հետաքրքիր ծրագիր է սպասվում։ Այո, ժողովրդական ստեղծագործության կենտրոնի իհարկե ցուցասրահները իսկապես շատ հարուստ են եւ շատ գրավիչ են։ Առհասարակ մեր թանգարանի ամենակարևոր առանձնահատկությունը, որի մասին ես մշտապես խոսում եմ, այն է, որ թանգարանի ցուցասրահներում մշտական հավաքածուի մասին է խոսքը, մենք փորձել ենք ներկայացնել ժողովրդական արվեստի բոլոր ոլորտները, հոսքս վերաբերում է փայտի գեղարվեստական մշակում, մետաղի գեղարվեստական մշակում, գործվածք, գորգեր, միևնույն ժամանակ առաջին ցուցասրահում մենք ներկայացրել ենք նաև ժամանակ ավանդական բնակարանի ինտերիերը, հա, փորձել ենք կրկնօրինակել ավանդական բնակարանի տեսքը, եւ միևնույն ժամանակ մեր թանգարանի այցելուները կարող են տեսնել հայկական արվեստի, օրինակ զարդանախշերի տարածվածությունը կիրառական արվեստի բոլոր ոլորտներում միաժամանակ։ Դա շատ կարևոր առանձնահատկություն է, որը մեր թանգարանում շատ լուրջ շեշտադրում ունի եւ շատ տեսանելի է։ Դրա համար կարևոր կարվան հաղթաթուղթ լինել նաեւ մեր հարևան թշնամիների հետ հարաբերությունները, մշակութային ժառանգության արժեքը։ Այո, ճիշտ նկատեցիք, հատկապես այդ խնդրի շրջանակներում ժողովրդական ստեղծագործության կենտրոնը հատուկ առաքելություն ունի, այդ իսկ պատճառով շատ հաճախ նաեւ կազմակերպող միջոցառումները, ցուցահանդեսները նաեւ նպատակադրված են այդ միտքը ընդգծելուն։ Իսկ այս օրերի, տոնական օրերի ցուցադրությունների մասին եթե խոսեմ, այո, մեր թանգարանը եւս միացել է թանգարանային գիշեր նախաձեռնությանը, եւ մայիսի 18-ին թանգարանը հյուրընկալել էր մշտական ցուցադրության հավաքածուի ներկայացումով, ինչպես նաեւ մենք ունենք ժամանակավոր ցուցահանդես, ունենք ցուցասրահներ, որը մշտապես տրամադրվում է տարբեր վարպետների ներկայացնելու համար իրենց անհատական աշխատանքները։ Այս անգամ մենք հյուրընկալել ենք ժողովրդական վարպետ ասեղնագործուհի Արփի Ավդալյանին, ով Վաղամերիկ ժամանակակից գրող Աշոտ Ավդալյանի դուստրն է, եւ ըստ էության հայրիկի տաղանդը, շնորհքը ժառանգել է եւ հասարակ աստեղի թելի միջոցով հանձնում է գործվածքին,
որ ամբողջությամբ արտահայտում է ինչպես իր անհատական մտածողությունը, ստեղծագործական առանձնահատկությունները, այնպես էլ հայկական ավանդական մշակույթի զարդանախշերի ամբողջ բովանդակությունը։ Իսկ ստացվում է ասեղնագործ պոեզիա։ Այո, ասեղնագործ պոեզիա, եւ իմիջալոց ցուցադրությունը մենք նաեւ համադրել ենք Արփի Ավդալյանի հայրիկի ստեղծագործություններով, այսինքն յուրաքանչյուր աշխատանք, որ ցուցադրվում է, նրան զուգահեռ փակցված են նաև հայրիկի բանաստեղծությունները, եւ ընթերցելիս, երբ նայում ես նաև աշխատանքին, իսկապես այդ զուգահեռները շատ տեսանելի են, որը բնականաբար Արփի աշխատանքների առանձնահատկությունը եւ շեշտադրումը ավելի մեծացնում է։ Իսկ ամենակարևոր յուրահատկությունը, որ ունի Արփի Ավդալյանը իբրև ժողովրդական վարպետ եւ ասեղնագործուհի, նա աշխատում է առանց նախնական գծանշումների, էսքիզների, եւ ինչպես ինքն է հաճախ ասում, իրեն համար ասեղը վրձինի փոխարինող է, այսինքն ինչպես կեղանկարիչները վրձնահարվածներով ստեղծում են կտավներ, Արփի Ավդալյանը ասեղի օգնությամբ ստեղծում է գեղանկարների չափսերին համապատասխան աշխատանքներ, որոնք մենք շատ հանգիստ կարող ենք անվանել ասեղնագործ գորգեր, եւ դրանց նախատիպը մենք ունեցել ենք եւ ունենք նաեւ մեր ավանդական մշակույթում։ Ինչպես այդ կապը արտահայտվում, փաստորեն ժամանակակից ըստեյության, եթե կարող ենք այդպես ասել, թեև 80-ականների երևի 70-ականների ավելի շատ պոեզիայի մասին է խոսքը, բայց ժամանակակից ասեղնագործությունը այդ ավանդույթի հետ կապ ինչպես է պահպանում, եւ արդյոք այդ միջավայրում, որտեղ ավանդականները ներկայացված չեն, առանձնանում Արփի բնութագրությամբ ինքը միշտ ասում է, որ դրանք գենետիկորեն են իրեն փոխանցվել, եւ ես հավատում եմ, քանի որ իր առաջին աշխատանքի մասին, երբ մենք խոսում ենք, որը արել է, ստեղծագործել է 1996 թվականին, եւ որը նաեւ եղել է իր դիպլոմային աշխատանքը փաստորեն, որի միջոցով նա պաշտպանել է ասեղնագործ գոքնոցների, մեր ավանդական մշակույթում հայտնի Իվան Վասպուրականի գոքնոցների նմանատիպ օրինակ է, եւ նրա ղեկավարը խնդրել է նրան ստեղծել նմանատիպ աշխատանք, որը պիտի կրկնօրինակի ավանդական գոքնոցները, մեզ առ նաեւ ընդունված տերմին կա։ Արփին առանց տեսնելու սկսել է ստեղծագործել, եւ եթե տեսնեք այդ աշխատանքի նմանությունը եւ զարդանախշերի կրկնօրինակում ավանդական նմուշի հետ, դուք կզարմանաք, որովհետեւ դրանք միայն կարող են լինել գենետիկ ժառանգության ստեղծագործություններ։ Ես էլ եմ հավատում այդ մտքին, որ ինչպես նշեցիք, միջավայրի ժամանակի տարբերությունը չի ազդել նրա ստեղծագործական մտքին, փաստորեն զարդանախշերի ներկայացնելու ձևին, մնում է միայն հավատալ, որ այո, դրանք գենետիկ փոխանցվող տաղանդ է, որը Արփին ճառանգել է եւ հայրիկից, եւ նաեւ ես հավատացած եմ իբրև հայ օրիորդ, հայ աղջիկ, քանի որ մենք ունեցել ենք, նորից նշեմ, այդ ստեղծագործությունների կրկնօրինակները, որոնք ըստեյության ժամանակին ունենք աղբյուրներ, որ դրանց մասին նաեւ շեշտադրող, որ գործվել են կուսանոցներում կից հայկական եկեղեցիներին, եւ դժբախտաբար նաեւ այդ գործվածքները այսօր տարածված են ամբողջ աշխարհով մեկ, երբեմն դրանք մասնավոր հավաքորդների անձնական հավաքածուներում են, եւ ամենացավալի փաստը, որի մասին պիտի շեշտեմ, դրանք այսօր աշխարհում ներկայացում են իբրև Օսմանական, շատ ավելի վատ ադրբեջանական ասեղնագործություններ, եւ այդպես էլ հրատարակվում են միջազգային ամսագրերում եւ դիտեմ, որ ձեր գործնեայությամբ, նաեւ թանգարանի, նաեւ մշակույթի նախարարության աջակցությամբ մեծ աշխատանք է վերջին տարիներին կատարվում այս ուղղությամբ, այսինքն այդ ստեղծագործությունների գործված նախշեր, գորգեր եւ այլն ազգային պատկանելությունը ճշտելու ուղղությամբ, եւ ինչ է արվում իսկապես 2013 թվականին, եթե չեմ սխալվում, գիտաժողովը տեղի ունեցավ, ինչ նախորդեց գիտաժողովին, եւ արդյոք արդյունքները տեսանելի են այսօր անցնող էս 2-3 տարվա ընթացքում։ Իրականում մենք մի ոլորտի մասին ենք խոսում, որտեղ ցավոք սրտի կան որոշակի խնդիրներ, եւ երկարատև
պաստորեն ժամանակահատվածում այդ խնդիրները շատ ավելի խոր արմատներ են գցել եւ այսօր մեր քաղաքական հարցերն ավելի ընդհանուր մշակույթի յուրացման հետ կապված ստեյության քաղաքական հարցերի մասին ենք խոսում։ Այո, այսօր դժբախտաբար ամբողջ աշխարհում ինչպես յուրաքանչյուր մշակույթի յուրաքանչյուր ոլորտ, այնպես էլ գորգը, գործվածք, ասեղնագործությունը այսօր կրվախնձոր են մի քանի ժողովուրդների անձնական հարաբերություններում եւ առհասարակ դիվանագիտական շրջանակներում։ Եվ այս պահին, եթե փորձենք ավելի մասնավոր խոսենք, պիտի խոսենք հայկական գորգերի եւ ասեղնագործությունների մասին։ Եվ պատահական չէ նաև մեր 2013 թվականի նախաձեռնած հայկական գորգի միջազգային գիտաժողովը, որին իհարկե նախորդել էր նաև հանրապետական գիտաժողովը, եւ գիտաժողովի նպատակն էր հրավիրել մեր արտասահմանցի գործընկերներին Հայաստան, ովքեր պիտի իրեն զեկուցումները ներկայացնեին հայկական գորգերի եւ գործվածքի վերաբերյալ։ Եվ այդ ժամանակ մենք հյուր հրավիրեցինք Հայաստան նաև Հալի միջազգային ամսագրի գլխավոր խմբագրին, ամսագրից մի քանի նմուշներ իմ ձեռքի տակ են, որտեղ իմիջիալոց հրատարակվել են հայկական գործվածքներ, ջանիշով բացարեք։ Երբ որ խմբագիրը առաջին անգամ Հայաստանում էր, իհարկե ինչպես մյուս մասնագետները պաշտպանողական ռեակցիաներով որևէ տեսակ նյութի մասին լսել խոսել չէր ուզում, ավելի շատ լսողի դերում էր, այսպես ասեմ, եւ նրա հրավերքը Հայաստան ուներ մի պայմանավորվածություն, որ այցելությունից հետո պիտի ամսագրում հոդված հրատարակվի հայկական գործվածքի վերաբերյալ։ Եվ այդպես եղավ, նա հրատարակեց մոտավորապես 10 էջ, այստեղ ունենք նախորդ հաջորդ ամսագիրներ, հոդված հայկական գործվածքի մասին, որտեղ մենք ներկայացրեցինք Հայաստանի պատմության թանգարանի, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի գանձարանի եկեղեցական վարակույտների եւ նաեւ ժողովրդական ստեղծագործության կենտրոնի ասեղնագործության նմուշներ, ինչպես նաեւ մասնավոր հավաքորդ Չալոյանի հավաքածուից որոշ գորգեր ներկայացվեցին։ Եվ մեր տևական աշխատանքը խմբագրի հետ բերեց նրան, որ ինքը պարզապես սկսեց հավատալ այն ամենին, ինչի մասին մենք փաստորեն խոսում ենք եւ ինչ մենք ունենք մեր թանգարաններում։ Այսինքն սկզբում չէր հավատում եւ փաստորեն պատկերացումը չուներ, որ կարող են այս ասեղնագործությունները հայկական արմատներ ունենալ։ Այո, կար այս տեսակ խնդիր, քանի որ ամբողջ իրենց գործունեության ընթացքում իրենք ավելի շատ առնչվում են մեր մյուս հարևան ժողովուրդների հետ, Թուրքիայի, Ադրբեջաների, այո, շատ հաճախ նաև ֆինանսավորվում են, եւ մեր մասնավոր հանդիպումներից մի քանիսի ժամանակ գուցե անհարմար է նաև այս մասին խոսել, բայց իր խոսքն եմ փոխանցում, որ այլևս ասելիք, այլևս կեղծ հոդվածներ, տեքստեր գրելու ցանկություն եւ տրամադրություն ինքը իբրև գլխավոր խմբագիր ունի եւ ժամանակն է խոսել իրական մշակույթի մասին եւ տալ հնարավորություն Հայաստանին ներկայացնելու սեփական մշակույթը։ Մեր հարևան երկրները վստահաբար մեծ ֆինանսներ են ծախսում նմանատիպ մարդկանց եւ ամսագրերի ուշադրությունը հրավիրելու համար, բայց պաստորեն խմբագրի Հայաստանյան առաջին այցից հետո նա ինքնակամ սկսեց հետո արդեն առաջարկություն էլ անել ամսագրում հոդվածներ հրատարակելու համար։ Իսկ այս հարթակը այդպես ազդեցիկ հարթակ է կոնկրետ խալիների, այսինքն գորգերի ասեղնագործության այդ առնչությունը։ Այո, որովհետև ամսագիրը ներկայացնում է ոչ միայն ավանդական գորգեր, այլ նաև ժամանակակից արտադրող կազմակերպություններին, եւ նա ժամանակ ամսագիրը Լոնդոնում եւ նաեւ տարբեր հայտնի մայրաքաղաքներում կազմակերպում են աճուրդներ, որտեղ ինչպես գիտեք ֆանտաստիկ գներով վաճառվում են տարբեր գորգեր, գործվածքներ, այդ թվում նաեւ հայկական գորգեր, եւ իհարկե գորգավաճառները, գորգասերները շատ լուրջ են վերաբերվում նմանատիպ ամսագրերին կամ հենց հալի ամսագրին, որովհետեւ ամսագիրը հեղինակություն ունի եւ կարծես ամսագրի կողմից հրատարակված որևէ հոդված, նյութ կամ կարծիք այլևս քննարկման ենթակա չէ։ Եվ իհարկե մեր աշխատանք ամսագրի եւ գլխավոր խմբագրի հետ ավելի արդյունավետ դարձավ, երբ նա նաեւ սկսեց ավելի ինտենսիվ աշխատել մեր դրսի հայագետների հետ, մասնավորապես Տիգրան Կոյումջանի հետ։ Ինքը նաև աշխատում է Բեն Էվանսը, գլխավոր ամսագիրը աշխատում է նաև Փարիզի հայկական գորգերի գործվածքի ցուցասրահի ղեկավար Բերջ Աստյանի հետ, ով Ալբերտ Աստյանի որդին է, եւ նրանց հարաբերությունները նաև
տվեցին այս տարի արդեն նոր հոդվածներ ամսագրում, ձմռանը մենք հրատարակեցինք Տիգրան Կոյումջանի հոդվածը նվիրված Մարաթոր Սուրբ Էջմիածնի եկեղեցական վարագույրների հավաքածուին, և Գարնանային համարում արդեն լույս տեսավ պարոն Գոմջանի և Բերջ Աստյանի համատեղ հոդվածը գրքին հարկական գործվածքի վերաբերյալ։ Այսինքն պետք է հետևողական լինել, այդպես անընդհատական աշխատանք է սա, և նաև հալի տուրի մասին ես գիտեմ մի քիչ։ Այո, հալի ամսագիրը ոչ միայն ամսագիր է հրատարակում, այլ նաև գրքեր, գիտական հետազոտություններ և նաև մի քանի տարի է, ինչ արդեն ունեն այսպիսի ծառայություն կամ գործունեություն, տուրեր բոլոր հայտնի քաղաքներ կամ երկրներ, որտեղ պահվում են կամ կարող են ցուցադրվել, ներկայացվել որևէ տեսակ գործվածքներ կամ գորգեր։ Եվ երբ որ մեր գործունեությունը արդեն տեսանելի փուլում էր, և մենք Վիեննայում ունեցանք նաև ցուցադրություն հայկական գործվածքի մշակույթի նախարարության հովանավորությամբ, Հայաստանից և Արցախից հայկական գորգեր և գործվածք տեղափոխեցին Վիեննա, որտեղ մենք մոտավորապես մեկ շաբաթ ցուցադրվեցին մեր գործվածքները հայտնի Սանսուսի ցուցասրահում։ Միջալոց այդ ցուցադրությունը կազմակերպեց ICOC-ի գիտական ընկերություն կա աշխարհում, որը գիտաժողովներ է հիմնականում անցկացնում գործվածքի այդ ընկերության տուրերից մեկի շրջանակներում, քանի որ մեր հայ գործընկերներից մեկը, Արթուր Թելֆեյանը, Վիեննայում բավականին լավ հարաբերություն ուներ այդ կազմակերպության ղեկավարության հետ և խնդրեց, որ գիտաժողովի բոլոր մասնակիցներին մի քանի օր շարունակ պարզապես ուղեկցեն այն ցուցասրահ, որտեղ պիտի ցուցադրվեին հայկական գորգերը։ Իսկ ամեն ինչի վերջում ինչ-որ անձնական նախաձեռնությունների է գալիս կամ հարցերը լուծվում են։ Անշուշտ, առանց դրա այս, ինչպես նաև մեր միջազգային գործընկերների հետ, փաստորեն առնչվել չի լինում։ Դա միայն Հայաստանում չեն այդ հարաբերությունները փաստորեն լծակներ ստեղծում, այլ նաև մեր միջազգային գործընկերների հետ։ Եվ տուրերը սկսվեցին արդեն 2015 թվականին, մենք ունեցանք առաջին խումբը սեպտեմբեր ամսին։ Տուրերին մասնակցում են հալի ամսագրի բաժանորդներ աշխարհի տարբեր երկրներից։ Եվ նախորդ անգամ միայն Հայաստան էր այցելությունը, սկզբում նաև Թիֆլիս իհարկե, բայց շատ ավելի փոքր ծրագրով, իսկ այս տարի արդեն երկրորդ խմբի այցելությունը, որ մի քանի օր առաջ է ընդամենը ավարտվել, սկսվեց Թիֆլիսից 3 օր և հետո շարունակվեց 5 օր Հայաստանում։ Իսկ ինչ է ենթադրում, միայն ենթադրում են, որ կոնկրետ կարպետների, գորգերի, ասեղնագործության ուսումնասիրություն չէ, այլ համալի իր մշակույթին այսպես ծանոթացում։ Այո, ծրագիրը, երբ որ ես և իմ գործընկեր Վլադիմիր Գրիգորյանը կազմում էինք, տուրիստական ոլորտի մասնագետ, և արդեն առաջին ծրագրի մասին է խոսքը, դրանք նպատակադրված և կանխամտածված ուղղություններ էին, որտեղ մենք պիտի փորձեինք մեր արտասահմանցի գործընկերներին հնարավորինս ներկայացնել հայկական մշակույթի պատմությունը նախ, քանի որ ճշմարտաբար շատ մասնակիցներ հենց տուրի այցելուներ իսկապես ծանոթ չեն հայկական մշակույթին այն աստիճան, որպեսի կարողանան հետևություններ անել, օրինակ գործվածքի վերաբերյալ, այսինքն նյութի մատուցման խնդիր կար։ Իհարկե սա ուրիշ խնդիրների հետ է կապված, քանի որ վերջին 20 տարիների ընթացքում մենք ունենք շատ լավ գիտնականներ Հայաստանում, ովքեր այս երկար տարիների ընթացքում գրքեր են հրատարակել, հոդվածներ, ուսումնասիրություններ, այս ոլորտի մասին է խոսքը, բայց դրանք դժբախտաբար անգլալեզու չեն և ըստ էության հասանելի չեն եղել մեր արտասահմանցի գործընկերներին, և այդ բացը կար, այդ պատճառով մենք որոշեցինք նախ սկսել տուրերով փաստորեն, հետո նաև հրատարակչական ակտիվ աշխատանքներ մյուս կողմից սկսել, և տուրերի ընթացքում իհարկե նախապես ընտրված թանգարանների այցելություն, նախ տուրը սկսվում է միշտ Մատենադարանի այցելությամբ, սկսում ենք ձեռագրերի պատմությունից, քանի որ դա շատ կարևոր է առհասարակ հայկական մշակույթի և նաև գործվածքի մասին խոսելիս, քանի որ մենք ունենք շատ մարանկարչություն, այո, մարանկարչությունում կան շատ դրվագներ, որտեղ ներկայացված են գործվածք, և պիտի իմ շնորհակալությունը հայտնեմ նաև Մատենադարանի տնօրինությանը և աշխատակազմին մեզ ընդունելու, և նաև հատուկ մեզ համար ձեռագրատունն է բացվում այդ օրերին, և պարոն Տեր-Վարդանյանի, արվեստաբան Լևոն Չուգազյանի օգնությամբ մեր հյուրերը նաև ունեցան հնարավորություն տեսնել բացառիկ ձեռագրեր, որտեղ պահվում են, կազմաստառներում պահվում են հայկական գործվածքի նմուշներ,
որը այսպես ասած ամենամեծ ապացույցն է եւ ամենամեծ փաստն է, որը մենք կարող ենք ներկայացնել մեր արտասահմանցի գործընկերներին, քանի որ երբ որ խոսում ենք գործվածքի մասին, դրա հին նմուշների, պատառիկների մասին խոսել իբրև ապացույց, նա գիտական նյութ, մի քիչ դժվար է, քանի որ այդքան շատ չեն պահպանված նյութեր, իհարկե մենք ունենք նաեւ գործվածքի նմուշներ պատմության թանգարանում, որտեղ եւս մենք տուր շրջագայության ծրագրում նախատեսված էր, եւ պատկերացրեք, առնվազն 2.5 ժամից 3 ժամ տևում է հենց պատմության թանգարանի շրջագայությունը, որտեղ հայոց պատմության սկզբից մինչեւ արդեն գործված մենք ներկայացնում ենք մեր հյուրերին, այնուհետև իսկ հյուրերը մասնագետներ են, թե ուղղակի զբոսաշրջիկներ, որովհետեւ եթե մասնագետներ են, հետո հնարավոր է ինչ-որ արձագանք կրկին առաջին խմբում 1-2 հոգի էին մասնագետները, իսկ այս երկրորդ խմբում մենք իսկապես ունեինք բավականին լուրջ մասնագետներ, ոչ միայն Լոնդոնից, այլև Ավստրալիայից, ԱՄՆ-ից, եւ դա երևում է ակնհայտ նաեւ տուրի մասնակիցների վերաբերմունքից, եւ այս անգամ վերջում, երբ որ ես եւ իմ գործընկերը վերլուծում էինք մեր աշխատանքը, նախորդ խումբը ավելի շատ հետարգրված էր գնումներով, մենք ավելի շատ այցելեցինք նաև հետո Գորգի կարպետի խանութներ, իսկ այս խումբը վերջում ավելի շատ գրքեր գնեց Գորգի եւ կարպետի փոխարեն, դա ակնհայտ Եվ արդեն ունենք այդպիսի ուսումնասիրություններ անգլերեն լեզվով։ Այո, բարեբախտաբար ունենք, մենք ունենք գործվածքի ոլորտով զբաղվող եւ շատ կարեւոր աշխատանքներ հրատարակող Հրազդան Թոքմաջանին, ով մի քանի գրքի հեղինակ է արդեն, Մարաշի, Ուրֆայի, Այնթափի ասեղնագործությունները ըստ դպրոցների ներկայացրել է հատորակներով, որոնք շատ արժեքավոր աշխատանքներ են, եւ ես մեծ պարտությամբ դրանք ամեն անգամ ներկայացնում եմ, եւ դրանք նաեւ գնդվում են մեր հյուրերի կողմից։ Նույն Մարաշի ասեղնագործության մասին եթե խոսեմ, մեր հյուրերից մեկը, ով նաեւ հալի ամսագրի մշտական հոդվածագիրներից է, երբ տեսավ Մարաշի ասեղնագործության գիրքը, ես արդեն հասկացա իր զարմանքն ու դեմքի արտահայտությունից երևաց, թե ինչքան տպավորված էր, եւ ինձ մոտեցավ շատ կամաց, որպեսզի երևի մյուս գործընկերները չլսեին, ասում եմ, գիտեք, այս գործվածքը ինձ համար միշտ ոսմանական է եղել, եւ ես իմ ուսումնասիրություններում եւ հոդվածներում միշտ այդպես ներկայացրել եմ, բայց երբ ես թերթեցի գիրքը եւ տեսա այդ լուսանկարները, նաեւ մի քանի հատված հասցրեցի կարդալ պատմական փաստորեն Մարաշ քաղաքի մասին, որը Կիլիկիայի հայտնի քաղաքներից էր, ես մի տեսակ արդեն շշմած եմ, եւ այս գիրքը ինձ համար շատ մեծ նշանակություն ունի եւ իհարկե գնեց։ Ուզում եմ ասել, որ մենք ունենք այսօր այդ ստեղծագործությունները, այդ գրքերը հրատարակված, որոնք այսօր չափազանց կարեւոր նշանակություն ունեն մեզ համար, եւ նմանատիպ տուրերի ժամանակ դրանք պարբերաբար ես վերջին օրը հատկապես ներկայացնում ենք, որպեսզի մեր գործընկերները նաեւ գրքեր գնելու հնարավորություն ունեցան։ Այս անգամվա խումբը նաև շատ տպավորված էր Մայրաթոր Սուրբ Էջմիածնի այցելությունից, որտեղ մեզ արխիվի և թանգարանների պատասխանատու տեր Աստուղիկ Քահանան դիմավորեց և ներկայացրեց ամբողջ եկեղեցական գործվածքը, վարագույները, դրանց պատկերագրությունը, նաև նմուշների պատմությունը, քանի որ շատ հաճախ դրանք իրենց կողմից ներկայացում են նաև հնդկական վարագույրներ, որովհետև դրանցից որոշները պատրաստված են հենց Հնդկաստանում հնդկական նյութերով, բայց իհարկե պատրաստող վարպետները հայեր են եղել, քանի որ այդ արհեսները շատ տարածված եւ զարգացած են եղել նաև Հնդկաստանում։ Համայնքներ են ունեցել։ Մեր հյուրերը այս անգամ չափազանց տպավորված էին Սարդարապատի ազգագրության թանգարանում, որտեղ տնօրինությունը մեզ համար բացի մշտական ցուցադրությունից կազմակերպել էր նաև ֆոնդերում պահվող շատ յուրահատուկ եւ բացառիկ գորգերի ցուցադրություն, իսկ վերջում արդեն իբրև շատ մեծ անակնկալ մեր խմբին Արենի նավարից հայտնաբերված գործվածքի նմուշների մի քանի ժամյա ցուցադրություն տեղի ունեցավ նաեւ մեր հյուրերի համար, որը արդեն ամենալավագույն եւ բացառիկ հնարավորություն էր նրանց համար ապացուցելու, որ այս գործվածքի, առհասարակ գործվածքի մասին, եթե մենք խոսում ենք, անպայման պիտի խոսել հայերի մասին, իբրև ժողովուրդ, որ եղել է այս տարածաշրջանում եւ նաեւ փաստորեն գտածոն նյութեր ունենք այդ մասին փաստող, եւ արհեսները կապված գործվածքի հետ շատ զարգացած են եղել իսկապես Հայաստանում, եւ այսօր դրանց որոշ տեսակներ դեռ շարունակում են փաստորեն ապրել, իսկ արդեն ժողովրդական ստեղծագործության կենտրոնում հատուկ մենք ներկայացեցինք Արփի Ավդալյանին, իբրև
այս արվեստի եւ արհեստի շարունակող գրող ժառանգորդ վարպետ, որը մեր օրերում դեռ շարունակում է փաստորեն ստեղծագործել եւ աշխատանքները կրկնօրինակ են մեր ավանդական նմուշներին։ Իսկ իրենք հետաքրքրում է ժամանակակից գորգագործությամբ։ Այո, այո, իհարկե հետարգրում են, քանի որ մենք ծրագրում նաև հետարգրում են այնքանով, որքանով ուզում են տեսնել ավանդույթի շարունակությունը, պահպանությունը այս երկրում մեր ժողովրդի կողմից արվում է, թե ոչ։ Եվ այդ նպատակով իհարկե մենք մեր հյուրերին ուղեկցեցինք նաև Նիգերիան կարպետ ընկերություն, որտեղ իրենք տեսան ամբողջ գորգի արտադրության գործընթացը, ծանոթացան նաև թե ինչ տեսակ դիզայներ են այսօր գործում վերականգնվում, քանի որ Մեգերյան կարպետ ընկերությունը ունի նաև ավանդական գորգերի, դիզայների վերականգնված հավաքածուի ստեղծելու, այսպես ասած, նախաձեռնություն եւ հրաշալի նմուշներ կան։ Մենք ուղեկցեցինք նաեւ Ղարաբաղ կարպետ ընկերություն, որտեղ տեսան էլի Արցախում արտադրվող, ստեղծվող ձեռագործ գորգերը, որի մասին ցավոք սրտի իրենք լռում են եւ հատկապես մենք շատ նպատակ, մեծ նպատակ ունենք մեր հյուրերին նաեւ Արցախ տանելու, բայց վերջին իրադարձությունները բացառապես անհնարին դարձրեցին այդ ցանկությունը, քանի որ եթե մինչ այդ գուցե հնարավոր էր խոսել անգամ գաղտնի մի քանի հյուրերի այցելություն Արցախ, հետո արդեն ուղղակի անհնար դարձավ, բայց մենք փորձեցինք գոնե Ղարաբաղ կարպետ ցուցասրահ խանութ սրահ այցելելով մի փոքր ցույց տալ նաև թե ինչ իրավիճակ է տիրում նաև Արցախում։ Եվ ամբողջ տուր շրջագայության ընթացքում մենք ունեցանք նաև այցելություններ Գառնի, Գեղարդ, որտեղ մեր հյուրերը ունեցան հնարավորություն տեսնել նաև նույն զարդանախշերի կամ պատկերագրության արտահայտությունը եկեղեցիներում եւ մեր ճարտարապետության մեջ։ Իսկ արդեն Կիրակի օրը, վերջին օրը տուրի, մենք ներկայացնում ենք արդեն ժամանակակից իրավիճակը, որտեղ նաև արդեն տեսան Արփի Ավդալյանի ստեղծագործությունները եւ նաև Մետաքսի ճանապարհ հյուրանոցում ցույց տվեցինք ժամանակակից վարպետների ձեռագործ աշխատանքները ցուցահանդեսի տեսքով։ Այսինքն հնարավորինս ամեն բան արվում է, որպեսզի մարդիկ կարճատև ժամանակահատվածում ծանոթանան գործվածքի պատմությանը եւ նաեւ ժամանակակից փաստորեն իրավիճակին եւ սերնդեսերուն փոխանցվելու այդ կարեւոր խնդրին, որը մենք Հայաստանում ինչ որ չափով լուծված ենք համարում։ Այլ բան է հարարճակումը դրսում, մեկ այլ բան հարարճակումը ներսում։ Մեր ժողովուրդը, մեր հայրենակիցները, հայաստանցիները որքանով են հետաքրքրված եւ նրանց համար այսպիսի տուրեր կարող են լինել, եւ եթե այո կամ ոչ, թանգարաններում այս օրերին նաև, երբ ներկայացում է թանգարանային գիշերվա ընթացքում ամսի 21-ին կներկայացվի, հետաքրություն կա հատկապես գործվածքի գորգագործության նկատմամբ, այցելուները հետաքրքրվում են։ Բարեբախտաբար վերջին տարիներին գուցե եւ մեր աշխատանքի արդյունք կարող եմ ասել, գորգի հանրահռչակումը իսկապես իր նպատակին կարելի ասել ծառայում է, որովհետեւ նախ տարբեր, օրինակ եթե խոսենք հագուստի մոդելավորման, այսպես ասած, ոլորտից, մշակույթից, տարբեր դիզայներներ իսկապես սկսեցին իրենց հագուստներում օգտագործել գորգի զարդանախշեր, դրանք նաև շատ արտահայտված են կերամիկայում, փայտի փորագրության մեջ, արտահայտված են տարբեր տեսակի զարդերում, այսինքն վերջին տարիներին ավանդական մշակույթի նկատմամբ սերը եւ հետարքրությունը իսկապես մեծացել է եւ դա ակնհայտ տեղափոխվել է նաեւ մեր առօրյա կենցաղ, որը իհարկե շատ գովելի է։ Իսկ Արփի Ավդալյանի ցուցահանդեսը շարունակվեց մինչեւ թանգարանային գիշեր, որովհետեւ իսկապես մենք ունենք այցելուների մեծ հոսք թանգարան եւ պարզապես որոշեցինք օգտվել առիթից եւ թանգարանային գիշեր այս նախաձեռնությունը մեր թանգարանում դիմավորել հենց Արփի Ավդալյանի ցուցահանդեսի շարունակումով, քանի որ իսկապես մեր տեղացիներին, համակարգացիներին եւս հետարքիր է տեսնել վարպետի, ով 21-րդ դարում տեխնիկայի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման դարում տանը նստած կարող է 12 ժամ աշխատել առանց նկատելու ժամանակը, ստեղծագործել եւ վերջում աշխարհին մարդկությանը ներկայացնել աշխատանքներ, որոնք ոչ միայն հայկական մշակույթի ժառանգություն են այսօր, այլ նաեւ դրանք համաշխարհային մշակույթի բաղկացուցիչ մաս են կազմում, քանի որ ես հաճախ նաեւ այս վարպետների մասին խոսում եմ եւ նրանց ներկայացնում եմ նաեւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաժողովների ժամանակ, նմանատիպ այլ նախաձեռնություն, որովհետեւ իրենք իսկապես
բացառիկ են եւ մեր հայկական մշակույթի այցեքարտը կարող են դառնալ տարածաշրջանում։ Իսկ բացի արփին, էլի մարդիկ հետաքրքրված են տարբեր հայորդաստաներում, խմբակներ եւ այլն կան, ստեղծագործական կենտրոններ կան տարբեր նոր սերունդը։ Այո, ունենք կազմակերպություններ, որտեղ անցկացվում են գորգագործության դասընթացներ, ասեղնագործության, մեր կենտրոնը եւս ունի այս տեսակ նախաձեռնություն, ունենք դասընթացներ, որին տարբեր տարիքի մարդիկ են մասնակցում։ Իրականում հետարքրությունը առաջանում է, երբ որ դու մշակույթը ճիշտ ներկայացնում ես։ Նախ կարևոր խնդիր է ավանդական մշակույթի պահպանությունը այսօր նաև ֆինանսական աղբյուր դարձնել։ Եր շատ հաճախ ես իմ աշխատանքում ժողովրդական վարպետների հետ աշխատելիս կամ գործվածքի ոլորտի մասնագետների հետ, մենք նաև նրանց փորձում ենք ուղղորդել սեփական աշխատանքը վաճառելու եւ սոցիալ-ժողովրդների ներկայացնելու մշակույթի հետ, գուցե առանձին տուրեր ստեղծվեն, այդ հալի տուրի նմանությամբ գոնե թերևս գուցե կան։ Մենք այդպեսի փորձ ունենք եւ աշխատում ենք եւ փորձում ենք մեր վարպետներին ներգրավել նաև այդ տուրիստական տարբեր ուղություններում նախաձեռնությունների ժամանակ, իբրև հայկական ձեռագործ արվեստի հաստորեն լավագույն ներկայացուցիչներ, քանի որ այսօր ամբողջ աշխարհում է ընդունված եւ զարգացած ձեռագործ աշխատանքների արտադրություն, ասեմ, եւ նաեւ գնում, այսինքն դրանք որպես կանոն թանկ են լինում, բայց որևէ մեկը այդ աշխատանքների գինը երբեք չի սակարկում, որովհետև լավ աշխատանքի համար պատրաստ են մարդիկ վճարել եւ ձեռք բերել։ Եվ մենք փորձում ենք հայկական մշակույթում եւ շուկայում եւս այդ արվեստը, հատկապես ավանդական մշակույթի այդ ոլորտները ավելի առաջնագիծ բերել եւ դրանք դարձնել իսկապես այցեքարտ մեր զբոսաշրջիկների համար, քանի որ վերնիսաժը չի ներկայացնում եւ չի սահմանափակվում ավանդական մշակույթի կամ արհեստների բոլոր տեսակների ներկայացումով։ Մենք շատ վարպետներ ունենք, օրինակ Արփի Ավդալյան եւ նմանատիպ, ես շատ մարդկանց անուններ կարող եմ թվարկել, ովքեր վերնիսաժում չեն ցուցադրվում եւ իրենց աշխատանքները այնտեղ հնարավոր չէ գտնել։ Եվ այդ իսկ պատճառով մեր կենտրոնը եւ որոշ կազմակերպություններ փորձում են նաեւ նմանատիպ վարպետներին այս տեսակ նախաձեռնություններով ներկայացնել հանրությանը, քանի որ իրենք կատեգորիկ պարզապես կարող են չներկայանալ վերնիսաժում, կամ իրենց պիտի իրենց արվեստանոցում այցելել կամ մասնավոր պարզապես ցուցահանդեսներ կազմակերպել, եւ փառք Աստծո կան կազմակերպություններ, օրինակ ժողովրդական արվեստի հանգույց հիմնադրամը, որը Մետաքսի ճանապարհներ հյուրանոցում պարբերաբար կազմակերպում է ձեռագործ աշխատանքների ցուցահանդեսներ, վաճառքներ, որտեղ մեր համակարգակցիները կարող են ծանոթանալ, եւ նաեւ վարպետության դասեր, որը շատ կարեւոր է այս պարագայում։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, հուսանք մեր հեռուստատողները կայցելեն թանգարաններ եւ չեն սահմանափակվի միայն վերնիսաժի այցելությամբ ավանդական մշակույթի հետ շփման համար, այլ նաեւ թանգարաններ կայցելեն եւ կծանոթանան այս գործվածքներին, գորգերին։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Իրականում, երբ որ խոսում ենք հանրահրճակումից, այո, ես պիտի շեշտեմ նաեւ մեր լրատվական ընկերություններում մեր գործընկերների շատ կարևոր աշխատանքից, քանի որ ձեր ուշադրությունը, ձեր անդրադարձը մեր գործունեությանը եւս նշանակում է, որ իրապես հետարքրություն կա, որովհետեւ ես գրեթե շատ հաճախ իբրև հրավիրյալ հյուր ներկայացնում եմ մեր գործունեությունը, իսկ դա նշանակում է, որ իսկապես մեր գործընկերները նաև լրատվական դաշտում կարևորում են այս ոլորտը եւ պարզապես հաճախ ուզում են լուսաբանել եւ ներկայացնել այն, ինչ մենք անում ենք։ Շատ շնորհակալություն եմ հայտնում նաև ձեզ հրավերքի համար եւ անդրադարձին մեր համեստ աշխատանքին։ Շնորհակալություն, նորից համեցեք։ Ազգագրագետ ժողովրդական Շահովանես Շարամբյանի անվան ժողովրդական ստեղծագործության կենտրոնի գիտաշխատող Տաթևիկ Մուրադյանի հետ խոսում էինք սպասվող թանգարանային միջոցառումների եւ նաեւ իհարկե մեր ցուցանմուշների մասին, մեր ավանդական ժառանգության եւ այդ ժառանգության պահպանության եւ շարունակականության մասին։ Թանգարան այցելենք, ծանոթանանք մեր մշակույթի զմնային արժեքներին, գործվածքին, գորգին եւ շատ այլ հիանալի նմուշների, ոչ միայն թանգարանային գիշերներին, այլեւ ցերեկները նաև ցտեսություն